Ես ցավում եմ, բայց պետք է արձանագրենք, որ անձը, որ սպանության մասին ինձ կոնկրետ տեղեկություններ է հաղորդել, մահացել է կորոնավիրուսային համաճարակի հետևանքով, եւ ես շատ ցավով եմ ընդունում այս փաստը, որովհետեւ այդ անձը ամենայն մանրամասնությամբ գիտեր, թե ինչա կատարվել եւ ինձ ներկայացրել այդ։ Դու կարո՞ղ եք այդ մանրամասները հատուկ քնչական ծառայությանը փոխանցել։ Ես այլևս չեմ կարող, կարող է տեսականորեն կարողանամ նստել զրուցել։ Այդ անձի ուղղությամբ աշխատանք տարվելու էր, պարզապես մի քիչ իրավիճակներ այնպես ստացվեցին, որ պատերազմ, կորոնավիրուս, խառնաշփոթ։ Այսքան սպանությունների բացահայտման մասով գործը գնալով ավելի մշուշապատ է դառնում։ Դե, կոնկրետ իմ կողմից մատնաշված անձը ինքը բուն կրակողներից մեկն է եղել։ Եվ նկարագրում էր, որ ոստիկանության աշխատողը ոստիկանության մեքենայով է իրեն ստարել։ Ասում էր խմբի կազմում ովքեր են եղել։ Անգամ սպանություններից մեկի հետ կապված ասես, թե ով է սպանությունը կատարել, իհարկե այդ տղան եւս սպանված է, մարտի 3-ին թե 4-ին է սպանվել։ Ուզում եմ ասել, որ այո, օպերատիվ աշխատանքի բացակայության պատճառով դրանք բոլորը մնացին որպես այսպես տեսական մեկնաբանություններ։ Ես շատ եմ ցավում, որովհետեւ դրանով մենք նորից կանգ ենք առնում օլիգարխներից մեկի գործնեության վրա եւ արդեն կարեւոր չի, արդեն կարեւոր չի։ Քաղաքականության մեջ ներգրավված հիմա օլիգարխներից մեկի, չէ՞։ Չէ, քաղաքականությամբ կարծեմ հիմա արդեն չի զբաղվում ինքը։ Իսկ Հայաստանում դարդուցավով է զբաղվում, այո, Հայաստանում է։ Դե եթե ինքը կենթանի լիներ, մենք այսօր բաս տեքստով կխոսեինք, բայց հիմա երբ որ այս վիճակն է, ես ցավում եմ, որ չտեսագրեցի նրա խոսքը, ուզում էի այդպես տեսագրեի, առաջի տեսագրությունը ձախողվեց այն պատճառով, որ ինքը պատրաստ չէր իր կողմից կատարված սպանության մասին մանրամասը խոսել եւ վատացավ, ու իրան դուրս տարան։ Եկել էր իր կամոք, եկել էր ասելու, որ այսօր կամ վաղը չկամ, բայց ուզում եմ ճշմարտությունն ասել այս սկզբունքով, անգամ զենքերի տեղը գիտեր։ Ես շատ եմ ցավում, որ այդ մահը այսպես վաղաժամ մարդուն տարավ եւ մենք չկարողացանք նրա ցուցմունքները վերացել։ Այո։ Նրա տեղեկությունները վերացել ցուցմունքի։